ձեզ։ Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Համաշխարհային ժառանգություն Արևմտյան Հայաստանի Նեմրութի 5 տարվա ընթացքին հյուրընկալել է 530 000 այցելու։ Ռուսաստանյան խաղաղապահներու համար հերթական մոդուլային քաղաք կառուցվել է Փերթաշենի մեջ։ Արցախի քանի մահամանքի մեջ այսօր նախատեսված է հրթիրային և կասետային ռումբերու վնասազերծում։ Թուրքիայի մեջ կշարունակվին ԶԼՄ-ներու նկատմամբ հետապնդումները։ Ռուսաստանի Դաշնության օդադիեզերական ինքնաթիռները հարվածներ հասցուցած է Սուրյոքրաիններուն։ Վերականգնվող պատմական հուշարձանները հաջող կգործեն իրենց նախկին դեսքը։ Այս անգամ նման վտանգի դակ Արևմտյան Հայաստանի Վանի Փերթը։ Մուլտիմեդիա տեխնոլոգիաներ, Օրբելի եղբայրներու թանգարանը նոր շունչ ստացել է։ Արևելյան և Արևմտյան քաղաքագործություններու խաչմերու գին գտնվող Արևմտյան Հայաստանի Նեմրութ ցարի ներսը գտնվող Թամբարանեն հսկա քանդակներ են բացի հայտնի է նաև որպես վայր, որտեղ 2150 մետր բարձրության վրա արևածագն ու մայրամուտը աշխարհի ամենակեղեցիկն են։ Վերջին 5 տարվա ընթացքին հյուրընկալել է 530 000 դեղացի և օդար երկրի զբոսաշրջիկներու։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության ցուցակին ներառված է և Ադիյաման Սամոսատնաանքի քահդակավարի սահմաններուն գտնվող Նեմրութների վրա դեղակայված են 50 մետր բարձրությամբ և 150 մետր դրամաքի ձոփորվածքով թամբարանաթումբ և հսկայական քանդակներ, որոնք կբատկանին կոմագենե թագավորությանը։ Նեմրութները ունի առանձնահատկություններ, որոնք հազվադեպ են աշխարհով։ Որպես հսկային բարք պաշտպանության տակ վերցված տարածքը ամեն տարի գտնունի հազարավոր դեղացի և օդար երկրի զբոսաշրջիկներ։ Այս մասին գայթներ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության պաշտոնական գայքը։ Արցախի մեջ 60 ռուս խաղաղապահներու բնակության համար կառուցված մոդուլային քաղաքի մասին հայտնել են Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարի դեղակալ փանագի գեներալ Դիմիտրի Պուլկակովին։ Ավելի շուտ ռուսաստանցի մասնակիցները կարճ ժամանակով երկու մոդուլային քաղաք կառուցել են Ստեփանագերդի և Քեդավան փնակավայրի մեջ գծվի հաղորդակրության մեջ։ Յուրաքանչյուր մոդուլային քաղաքի մեջ արգայ են մարզական համալիր, շոկեփանիկ, բժշկական կետրոն և այլն։ Սակրավորական ջոկատներու կողմի Արցախի տարածքին չի բայթած ձենք զինամթերքի և վտանգ ներկայացնող այլ ռազմամթերքի հայտնաբերելու և ոչնչացնելու աշխատանքները կշարունակվին։ Արցախի հանրապետության արտակարգ իրավիճակներու պետական ծառայության են գտեգացնեն, որ այսօր օրվա ընթացքին հրթիրային և կասետային ռումբերու վնասազերծում նախատեսված է Մարտագերդ քաղաքի մեջ, Մարտագերդի շրջանի Ջանգաթող համայնքի մեջ, ինչպես նաև Ասկերանի շրջանի Խնաձախ և Այքեստան համայնքներու տարածքներուն։ Օլայ TV հերուստանգերության Փագոմը գրգին հարց կառաջացնե Թուրքիո մեջ խոսքի ազատության իրավիճակի վերաբերյալ։ Իշխող արտարություն և զարգացում գուսակցության քաղաքականությունը երկիրը թարցուցել է խիստ վտանգավոր ընդդիմացի լրակրողներու համար, հատկապես վերջին 5 տարիներու ընթացքին։ Նույնիսկ ամենափոքր քննադատությունը կքննադատվի որպես ահապեկչական գործողություն, որը կհանգեցնի լրակրողներու թեմ կորձերու հարուցմանը։ Ցերպակալվեր ավելի քան 200 լրակրող։ Freedom House-ի ազատություն և մամուլ 2019 վերնակիրով զեկույցը կփոխանցե հետևյալ դվյալները։ 2016-ի հուլիսի 15-ի հեղաշրջման փորձեն ետք Թուրքիայի մեջ արդակարգ թրություն մտցնել է ետք, շուրջ 150 լրատվամիջոց փակվել է, հարյուրավոր լրակրողներ անհիմնադաբար դվեր են ահապեկչության աջակցելու մեղադրանքով, իսկ Amnesty International-ի դվյալներով փակվեր ավելի քան 180 լրատվամիջոցներ։ Ռուսաստանի օդադիեզերական ուժերու ինքնաթիռները հունվարի 9-ին ոչնչացուցել են ահապեկչական խմբավորումներու թիրքերը Սուրիական Լատակիայի լեռներուն, գահայտնե Քրասան Յավեսնա լրատվական գործակալության աղբյուրը Սուրիո մեջ։ Ռուսական ռազմական ինքնաթիռները քրոհեր են ահապեկչական խմբավորումներու թիրքերը Լատակիայի հյուսիսային գտնվող Ջաբելլ Ակրադի Ալ-Քաբինի փլուրներուն հայտնել աղբյուրը։ Լոնդոնի մեջ մարդու իրավունքներու մոնիթորինգի Սուրիական կետրոնի դվյալներով այս տարածքին մեջ զինյալներու թիրքերուն նման հարվածներ հասցվել են Ռուսաստանի օդադիեզերական ուժերու գոմեթե դեմպերի 28-ին։ Թուրքիայի մեջ վերականգնման անվանդակ նորոգվող պատմական հուշարձանները հաջող չեն բահբաներ իրենց նախկին դեսքը, սակայն մյուս կողմը անոնք չի վերանորոգվելու բարակային լիովին քանդվելու վտանգ ունին։ Այս անգամ նման խնդիրի առաջ կանգնած է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ժամանակավոր ցանգին մեջ ընդգրկված Արևմտյան Հայաստանի Վանի Փերթը։ Այդ մասին ըստ Agung.net-ի գահազանգի թուրքական Յենի Յաշան Բարբերագանը, աղբյուրի համաձայն Վանի Փերթը վերականգնվելու ենթարկվել է ետկորսնցուցած իր պատմական դեսքը։ Աղբյուրը նաև գիշեցնե, որ Սույն Փերթը ունի 20-ից 120 մետր լայնություն, 1800 մետր երկարություն և 100 մետր բարձրություն։ Նման վերականգնման զոհթարցեր է թե ոչ միայն Վանի Փերթը, այլ նաև Թուրքիայի մասնավորապես բռնազավթված Արևմտյան Հայաստանի տարածքին մեջ գտնվող այլ պատմական հուշարձաններ, որպես օրինակ պատմական Կիլիկիայի մեջ գտնվող Թարցիալ հայկական Անամուրի Փերթը։ Զագացոր քաղաքի Օրբելի եղբայրներու դուն թանգարանին մեջ օրերս բացվել է Էրմիտաժի կանցերու փրկություն, մուլտիմեդիա ցուցադրությունը։
Արմենպրեսի հաղորդում դուն թանկարանի դնորեն Մարինե Փունյատյանը նշած է, որ նոր ձևաչափը կնպաստի այցելուներու թիվի աճին, մանավանդ որ ձագացորը հանրապետության զբոսաշրջության կետրոններն է, իսկ քաղաքի միակ մշակութային օջախը 1980 թվականին հիմնադրված Օրբելի եղբայրներու դուն թանկարանն է, որը դարեգան շուրջ 8000 այցելու կունենա։ Անոր խոսքով դուն թանկարանի այցելուները արդեն կարող են նոր տեխնոլոգիաներով միջոցով ծանոթանալ Էրմիտաժի գենսակրության համար շրջաթարցային համարվող թերվակին և դեղեկանալ, թե ինչպես Հովսեփ Օրբելիի Ստալինի ուղղվածնամագի շնորհիվ կանխվեց Էրմիտաժի կանցերու վաճառքը։ Մուլտիմեդիա տեխնոլոգիաներու գիրառման շնորհիվ Էրմիտաժի կանցերու փրկությունը յուրօրինակ ծրագիրի իրականացումը թանկարանի ցուցադրությունը կդարձնի ավելի գրավիչ, հետաքրքիր ձևաչափով ներկայացնելով Հովսեփ Օրբելիի գդարած սխրանքը։ Ակադեմիկոս Հովսեփ Օրբելին անցկացուցած է բեղումներ քաղաքամայր Անիի, Վանի և Ամփերտի մեջ։ Բեղումներու արդյունքին Անիեն դուրս բերված է բազմաթիվ հնագիտական նյութեր, Ամփերտեն ծաղրածուի գմախ և ակաղաղ, իսկ Վանեն սարդուրի երկրորդ ցեբակիր արձանագրությունը։ Խաղի էությունը կգայանա, որ երեխան կարող է սենսորային բաստարի վրա ընդրել բեղումներու համար նախատեսված վայրը, կարող է ընդրել նաև բեղումներու համար անհրաժեշտ գործիքներ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Գամսար երգի բարի համույթ։ Դեսահոլովակյան ողջական դարբերը կներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայք Էջեն։ Մնացեք խաղաղությամբ։